Նորություն Ritter Sport եմ գտել, ու հələ մի հատ նայեք ինչ մեծ սալիկ ա, 218 գրամ ու երկուսը մեկում։ Եվ գտել եմ այն Odes Store-ից։ Եթե չգիտեք ինչ խանութ է, ապա մտեք Reels-երիս մեջ կա, ես իր մասին խոսացել եմ, Փարիզում է գտնվում, Գալրի Լաֆայետի կողքը։ Այնպես որ, որ տեսա, չէի կարող չգնել, վերցրել եմ, հիմա էլ այդ փորձելու ենք, տեսնենք լավն է, թե չէ, իսկ վերջում կասեմ, թե ինչ գնով եմ առել։ Մի մասը սև հաղարջան, մի մասը գրած ա Be My Berry, այսինքն հատապտղային, չնայած միայն Ազնվամորի ա նկարած, այնպես որ եկեք շտապ բացենք ու հասկանանք ինչպիսին ա ինքը։ Օ, հələ նայեք ինչ սիրուն ա։ Հիմա կիսում ենք, տեսնենք մեջը։ Վաու, ա, արդեն տարբերություն երևաց, նայեք, այստեղ մանուշակագույն ա, այսինքն վարդագույնի, մանուշակագույնի խառնուրդ, այստեղ սպիտակ, մեջը հատիկներով, նայեք։ Սկսեմ սև հաղարջից, որ այսպիսին ա միջուկը։ Այնքան հաճող ա։ Սև հաղարջի համը նուրբ ա, բայց ինքը սենց հատապտղային թթվայնություն ա տալիս։ Ու շատ լավն ա, դե վրայի շոկոլադն էլ վատը չի, շատ հաճող։ Կաթն է, շոկոլադը, հավանեցի, էլի նայեք ինչ լավն ա մեջը։ Բավականին է շատ միջուկ կա։ Շատ լավն ա, նույնիսկ շատ։ Հիմա անցնենք, տեսնենք այդ հատապտղային ինչպիսին է, այս որ սպիտակ ա միջուկը։ Հիմա էլի կեսը կգծեմ, որ միջուկը տեսնեք։ Ինչ որ մի բան խրխրտում ա։ Ինչ կա մեջը չգիտեմ։ Ա, ոնց որ խլոպյաների, ցերեալների հատիկներ լինի մեջը, խրխրտում ա։ Ու ազնվամորու, ինձ թվում ա, սուբլիմիրովանի ազնվամորի ա մեջը, հա, freeze dry։ Շատ հաճող ա, ժողովուրդ։ Բավականին հավանեցի, առաջ անգամ էի տեսնում սենց համեր, էն էլ համադրություն, հա, դյո։ Ու շատ հավանել եմ, ովքեր սիրում եք այտենց մրգային միջուկներով սալիկներ, հաստատ կհավանեք։ Շատ լավն ա։ Կգնահատեմ 10-ից 8, արժի գնել։ Բա որ գինը լսեք, ընդհանրապես կհասկանաք, որ հաստատ արժի գնել, որովհետև այս մեծ, այսքան սալիկը ես գնել եմ 218 գրամ, ընդամենը 6 եվրոյով, իսկ ավելի կոնկրետ 5 եվրո 99 սանտիմ։ Այնպես որ հիշում ենք, Odes Store, Փարիզում, Լաֆայետի հարևանությամբ։ Գնում ենք ու գնում ենք։ Պաչիկներ, ի դեպ, բաժանորդագրվիր բաց չթողնելու համար նոր համտեսումներ։